Էն արկածիկը վերջում ուզում էր հարամ անել, բայց ղուրբան ըլնի Արտուրիկին։ Արտուրիկ ջան, Արտուրիկ։ Ախպեր, հələ մի րոպե, բայց մեր տաքսին ինչ ըլավ։ Սահակ ջան, կանչել եմ, էս որ օրս տեղ կլինի, էլի։ Մի րոպե, չհասկացա, ուրեմն ես ջիպը թողած պտի տաքսի քշեմ։ Ախպեր, էդ սաղ մտածած ա, տաքսին շոֆերով ա գալու։ Հա՞։ Ախպեր, հա։ Ախպեր, հենա, տաքսին էլ եկավ, հոպ։ Ախպեր ջան, էս մեր մշտական հաճախորդներն են, պրոստը այնքան խմած են, որ չեն կարա բացատրեն էլի ով որտեղ է ապրում։ Արի ես քեզ բացատրեմ, դու հիշի իրանց տարտաներով, իրանք փողը կտան, պրոբլեմ չկա էլի։ Ասա, ախպեր։ Էս ձախինը Կոմիտաս ա մնում, Արմինա Լադան կա, հենց դրա դեմի շենքը։ Ջոգած ա։ Մեջտեղինը Բանգլադեշ ա մնում, Բանգլադեշի բաղնիքը կա, դրա հետևի շենքն ա հենց մնում։ Հասցրած ա։ Էն աջի նստածն էլ պրոսպեկտ ա մնում, մանկան խաղալիքների խանութը կա, հենց այդ շենքը։ Ըմբռնած ա։ Մերսի, ցավը տանում։ Փողը ես եմ տալու, չէ։ Փող, ես եմ տալու։ Ես վերջացրեցի, գալիս եմ տուն։ Դու ավել լավ ասա, տուն գալուց հետս ինչ բերեմ։ Դե սեղանի վրա լիքը բան ա մնացել, էլի։ Էն անգամվա պամիդորներից բերեմ։ Չէ, կծածեր։ Հələ մի վայրկյան, Ռուզան ջան, հեսա քեզ կզանգեմ։ Իշխան, արա դե Իշխանը, ախպեր, մնացել է գործի տեղը, հեսա Փողը ես եմ տալու։ Ի՞նչ ա պատահել։ Ինչի հետ եկաք։ Ախպեր ջան, էն մոստի տակ ռեսկի պավառոտ տվի, սաղ խառնվան իրար։ Մի հատ էլ չէիր ասի ում որտե պտի տանեի։